Որ երկը հիշացնեմ։ Օրինակ Ֆորշի եւ Ավետի համագործակցությունը Երևանը տուն ու շենք չէ։ Երևանը մեր ենք, Երևան։ Այն կեղծ սիրելը չգրված օրենք է։ Այս հաղորդումը պատասխանն է բոլոր այն խոսքերին, որ պատտվում էր Հասմիկի շուրջ վերջերս։ Ես չեմ կարող չնշել ամուսնուս Մակարդակի բարձրությունը, որ հենց ինքը ասեց, որ մենք պետք է գնանք, որտեղ դուք համատեղ կյանք եք ունեցել։ Ես շատ ուրախ եմ, որ գոնե մի քիչ ինչ-որ մեկի աչքերում ես խորամանկ եմ թվացել։ Չսիրեք ինձ, ինձ պետք չէ, որ դուք ինձ սիրեք, ատեք ինձ։ Սա շշալացված ջուր չէ։ Բայց ինչ է։ Ծորակից ծորակից եկո։ Չէ, գազավորված ջուր։ Էդ ինչպես է, այդպես պատահում։ Գրոհեպլուն ունի նման ֆունկցիա։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ի՞նչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment Story